Ողջույն, ԱԹԻ վերստայնքերության եթերում տնից հեռուն է, իսկ ես այս պահին իսկապես տնից շատ հեռու եմ, գտնվում եմ Ինդոնեզիայում, առանձնատուկ Բալի կղզում եմ հենց հիմա, իսկ այս պահին առաջնային շտապում եմ իմ լավ ընկերներից մեկի տուն, մի մարդու տունում հետ շփվել եմ համացանցում մի քանի ամիս եւ այսօր հետաքրքիր մի արարողություն է կազմակերպված նրա տանը։ Ինչ է լինելու այնտեղ կբացահայտենք հենց հիմա միասին։ Սա դիպ տան է, Բալի երջանիկ բնակիչ։ Երջանիկ, քանի որ ապրում է իսկական դրախտավայրում, քանի որ գեղեցիկ ընտանիք ունի եւ այսօր էլ նրա տանը մեծ տոն է։ Դիպ տա։ Բարի գալուստ։ Ուրախ եմ տեսնել քեզ։ Ինչպե՞ս ես։ Fine, and you? Ես լավ եմ։ Բարի գալուստ իմ տուն։ Շնորհակալ եմ, վերջապես ես տեղացա, այնքան ենք գրվել, այնքան ենք քննարկել, ինչ ենք նկարանելու, վերջապես ես այստեղ եմ Բալիում։ Նախ պետք է ասեմ, դրախտում ես ապրում։ Հրաշալի կղզի, հրաշալի վայր, որտեղ գտնվելը շատ հաճելի է։ Եվ այսօր շատ կարևոր իրադարձություն կա քո տանը։ Նախ տեսնում եմ ամեն բան զարդարված է, ասա ինչ է նշանակում այս ամենը։ Այսպես, սրանք զարդարանքի դեկորներ են։ Ամեն անգամ, երբ մեզ մոտ տոնակատարություն է լինում, մենք զարդարում ենք մեր տունը որքան հնարավոր է ճոխ, մեր ուժերի եւ հնարավորության սահմաններում։ Մենք այսպիսով տեղյակ ենք պահում բոլորին եւ մեր հարևաններին, որ մենք նոր բնակիչներ ենք այս տանը, որ մենք ուրախ ենք այստեղ իրենց կողքին բնակվել, որ մենք շնորհքով եւ առատաձեռն մարդիկ ենք, որ մեր տանը տոնախմբություն է լինելու եւ մենք ուրախ ենք բոլորին տեսնել այդ տոնախմբությանը։ Այս ամենը, ինչ դուք տեսնում եք, մեր ձեռքով է պատրաստված եւ բոլորը կտեսնեն այս ողջ գեղեցկությունը, որ զարդարում է իմ բնակարանը։ Մենք ինքներս ենք պատրաստել։ Ահա, իսկ ասես այս դեմքերը տղամարդ եւ կին ինչ են նշանակում։ Այո, դու ճիշտ ես։ Դա տղամարդու եւ կնոջ դեմքեր են։ Սրանք սիմվոլներ են, ընտանիքի, տղամարդու եւ կնոջ միջև ներդաշնակություն խորհրդանշող սիմվոլներ։ Չեն կարող լինել միայն կին կամ միայն տղամարդ։ Երբ նրանք միայնակ են, նրանք ամբողջական չեն։ Տունը, ընտանիքը ամբողջական եւ ներդաշնակ է, երբ տղամարդն ու կինը միասին են եւ նեցուկ են իրար։ Այս է խորհրդանշում իմ մուտքի զարդարանքը։ Դե ինչ, դու իմ տուն ես եկել։ Գնանք ներս։ Այո, իհարկե, դե գնանք ներս, վստահ եմ այսօր ինձ շատ հետաքրքիր օր է սպասում այստեղ Բալի կղզում։ Անցնենք։ Այո, գնացինք։ Ընդամենը 2 ժամ հետո իմ հերթական թռիչքն է։ Պարզվում է, ես ունեմ մեկ անվճար ուղեբեռ, սակայն այն իհարկե ինձ չի բավականացնում, չէ՞ որ մենք ունենք շատ եւ շատ տեխնիկա, որով եւ նկարահանում ենք այս հեռուստանախագիծը։ Ուստի հենց հիմա փորձում եմ առցանց գնել երկրորդ ուղեբեռը, իսկ անում եմ այդ ամենը միանշանակ միմիայն American Express քարտի միջոցով։ Հավատացեք, առցանց գնումների դեպքում եւ առցանց վճարումների դեպքում այս քարտը լավագույնն է։ American Express եւ դուք ապահովված եք զեղծարարությունից, իսկ ձեր ուղեբեռը եւս ապահովագրված է։ Փոքրիկ դրախտ, մեծ դրախտում, այդպես կարելի է անվանել այս տունը։ Գեղեցիկ բակ ունես, ես գիտեմ այստեղ նաև տուրիստները հնարավորություն ունեն, այսինքն զբոսաշրջիկները, որոնք այցելում են Բալի, բավական մատչելի կանգ առնել հենց քո տանը կան հարմար սենյակներ դրա համար։ Սա իմ տունն է, որը ինչպես համարյա բոլորի մոտ Բալիում նաև ծառայում է որպես կայանատեղի, գիշերակաց զբոսաշրջիկների համար։ Իմ տանը այդ բոլոր պայմանները բավականին լավն են։ Ես ունեմ մի քանի փոքրիկ առանձնացված տնակներ եւ սենյակներ, մաքուր եւ կոկիկ, որտեղ զբոսաշրջիկները մնում են ոչ թե 1 կամ 2 օր, այլ բավականին երկար։ Անգամ օտարերկրացիներ կան, որ աշխատում են այստեղ եւ արդեն երկար ժամանակ է բնակվում են իմ տուն հյուրանոցում։ Շատերը պարզապես ուզում են ինչ-որ ժամանակ ապրել Բալիում եւ պատկերացում կազմել այստեղի կյանքի մասին։ Իմ տունն այդ առումով շատ հարմար է եւ ես շատ հյուրեր ունեմ։ Այսպիսով ընտանեկան փոքր հյուրատները հարմար են եւ գնով, եւ այստեղ անկրկնելի տեղական կոլորիտ կա։
Դու տեսնում ես, այստեղ ամենուր տեղի հետաքրքիր ճարտարապետությունն է։ Նկարազարդված պատերը, մեր կղզու անհավանական բնությունը մեզ հնարավորություն է տալիս ամեն անկյունը կանաչապատել։ Մենք սիրում ենք ամենուր արձանիկներ դնել։ Բոլոր բալիացիների տներում փոքրիկ տաճարներ կան։ Այստեղ կարելի է տեսնել եւ շփվել իսկական բալիացիների հետ։ Հյուրանոցում դա հնարավոր չէ, իսկ այստեղ կարող ես տեսնել, թե ինչպես են ապրում տեղացիները։ Այս ամենը կենսափորձ է։ Սա հենց այն արկածն է, որ փնտրում են ճանապարհորդները։ Հրավիրված են այսօր բոլոր իմ մտերիմները, իմ բարեկամներն ու ընկերները։ Նրանք բոլորը կկիսեն ինձ հետ իմ ուրախությունը, կտեսնեն ու կգնահատեն իմ տան փոփոխությունները։ Հետո նրանց բոլորին սպասվում է շատ ճոխ ու անհավանական համեղ բալիական հյուրասիրություն։ Ես շատ ուրախ եմ, որ դու ես այսօր այստեղ։ Հուսով եմ սիրում ես մեր խոհանոցը։ Ահա, իհարկե ես պատրաստ եմ համեղ այսօր ուտելու, սակայն գիտես, ասացիր, որ այստեղ արարողություն է լինելու, հետաքրքիր է այս կողմում կանայք ինչ են անում։ Այստեղ իմ բարեկամուհիներն են։ Մենք պատրաստվում ենք ծիսակատարությանը եւ նրանք հյուրերից շուտ են եկել նախապատրաստական աշխատանքներում մեզ օգնելու համար։ Այսօր իմ տանը մեծ իրադարձություն է տեղի ունենում, որը շատ սպասված է ամեն բալիացու համար, եւ իմ բոլոր հարազատներն ինձ օգնում են։ Նրանք տարբեր անհրաժեշտ պարագաներ են պատրաստում։ Օրինակ, սա հատուկ սուրբ ջրի համար է։ Այս կոկոսի մեջ է լցվում օրհնված ջուրը, որը ծիսակատարության ժամանակ ցողվում է տան բոլոր անկյուններում։ Այդպիսով Աստծո ներկայությունն է փաստվում մեր տանը եւ նրա օրհնությունը։ Եվ ոչ միայն տանանկյուններն ենք ցողում, այլ նաև բոլոր ներկաների վրա, որ նրանք էլ օրհնված եւ պաշտպանված լինեն։ Ահա, իսկ ասես այս ծաղիկները ինչ որ նշանակություն բնականաբար, sorry, եւս ունեն, խոսես սրա մասին։ Սա հյուրասիրության խորհրդանիշն է, իսկ հյուրը Աստծո պարգևն է, որին պետք է ընդունել եւ պատվել։ Ծաղիկներով այս զամբյուղի մեջտեղում բրինձ կա։ Տես, դու գիտես, որ բրինձը Բալիի գլխավոր խորհրդանիշն է, որովհետեւ չկա բրինձ, չկա կյանք։ Իսկ այս բրինձը հավաքվում է հատուկ վայրերից։ Սա բերված է սարերի բարձրադիր մասերում գտնվող պլանտացիաներից, որը նաև օրհնվել է հինավուրց տաճարում։ Իսկ ամեն հյուր սա իր հետ վերցնում եւ հավատում է, որ այն հաջողություն եւ բարօրություն է բերելու իր ընտանիքին։ Պատրաստման ժամանակ մենք բրնձի մեջ մետաղադրամներ ենք դնում, որը եւս հաջողություն է բերելու։ Այս ամենը մեծ սիրով եւ բարձր տրամադրությամբ է պետք անել։ Սա իսկական ստեղծագործական աշխատանք է։ Իսկ այն կողմում արդեն տաճարն եմ տեսնում, դե նշել եմ հեռուստադիտողներին, երևի թե արդեն տեղյակ եք, որ այստեղ յուրաքանչյուր տանը կա տաճար եւ այս տունը բացառություն չէ։ Ես քեզ ցույց կտամ իմ տան ամենասուրբ վայրը, իմ տան տաճարը։ Բայց դու պետք է զգեստափոխվես։ Ահա, ես պատրաստ եմ, շատ լավ։ Ես քեզ հիմա համապատասխան շորեր կբերեմ, որ կարողանաս մտնել։ Okay, ահա։ Ուղղակի հրաշալի է յուրաքանչյուր երկրում ունենալ ընկերներ, լավ ընկերներ, որոնք իհարկե շատ օգնում են։ Սա մենք անվանում ենք սառու, որը ամեն անգամ յուրաքանչյուր տաճար մտնելիս պետք է կրես։ Առանց սառու մուտքը տաճար արգելված է։ Բարձրացրու ձեռքերդ։ Ահա, ես պատրաստ եմ։ Այս ձևը, ինչպես որ ես կապում եմ, հենց տղամարդկանց համար է։ Այս հատվածը, որ ծալում եմ, խորհրդանշում է տղամարդուն։ Դե հասկանում ես, չէ՞ ինչն է խորհրդանշում տղամարդուն։ Այսպես, միայն տղամարդկանց սարուն ենք կապում։ Կանանց այսպես չենք կապում։ Կանանց բոլորովին այլ կերպ ենք կապում։ Սա միայն տղամարդկանց համար նախատեսված ձևն է։ Բա ես կարծես կամած նմանվում եմ տեղացիներին, մի քանի րոպե եւ վերջ։ Ահա այսպես, հիմա կավելացնենք նաև սա։ Հիմա պետք է գլուխդ էլ կապենք, սա եւս պարտադիր է։ Ես հիմա սա էլ կկապեմ, շատ հեշտ է սա կապվում։
Ամեն մարդ իր յուրահատուկ կապելու ձևն ունի։ Բալիում ամեն բալիացի տղամարդ տասնյակ այսպիսի գլխաշորեր ունի։ Հաջորդ անգամ ինքդ կկապես ու հենց քո կապելու ձևը կհորինես։ Այսպես։ Սազում է։ Այո։ Ինչպես եմ, նորմալ եմ։ Good։ Քեզ շատ է սազում, իսկական բալիացի տղա դարձար։ Ահա։ Դե ես պատրաստ եմ արդեն։ Կարող ենք անցնել դեպի տաճար։ Գնացինք։ Ձեր ճանապարհորդությունը պետք է սկսվի միմիայն Մաշտոցի 45 հասցեից, որտեղ գտնվում է իմ տուրիստական գործակալությունը, այսինքն Վարդան Travel-ը, ավիատոմսեր եւ տուր փաթեթներ ընդամենը մեկ վայրում։ Չմոռանաք նաեւ 2020 թվականին միանալ իմ խմբային ճանապարհորդություններին եւ ինձ հետ միասին ճանապարհորդել դեպի Վիետնամ, Թայլանդ, Կուբա, Եգիպտոս, Արևմտյան Հայաստան, մի խոսքով Երուսաղեմ, չեմ էլ կարողանում հիշել բոլոր երկրները։ Ուստի ճանապարհորդեք ինձ հետ միասին զանգահարելով Վարդան Travel կամ այցելեք Մաշտոցի 45։ Ահա։ Այս վայրը նախատեսված է այն կնոջ համար, ով կատարելու է ծիսակատարությունը։ Նրան շրջապատելու են մեր ընտանիքի կանայք։ Տաճարը շատ կարևոր վայր է ցանկացած բալիացու տանը։ Հենց այս վայրն է նրա տան կենտրոնն ու այս ծիսակատարությունն էլ հենց այստեղից է սկսվում։ Արարողության համար հրավիրվում է մի կին, որը ունի եզակի իրավունք այսպիսի արարողություն կատարելու։ Իսկ վերևում նստած հրավիրյալ կինը ողջ ընթացքում աղոթելու եւ օրհնելու է իմ տունը։ Այստեղ գետնի վրա եւս նստելու են կամ կանգնելու են մեր հարազատների կամ բարեկամների կանայք։ Մեր կանայք էլ նրա հետ աղոթելու են եւ Աստծո բարեհաճությունն են խնդրելու իմ ընտանիքի համար։ Իսկ այս կողմում տես ինչ հետաքրքիր է ու ինչ գեղեցիկ։ Սա մեր կանայք են պատրաստել։ Այս հյուրասիրությունը հենց կանանց համար է, բոլոր նրանց համար, ովքեր օգնել են մեզ եւ մասնակցել են մեր տոնին։ Այն բանից հետո, երբ նրանք բոլորով կշրջեն տանը եւ սուրբ ջուրը կցողեն տան անկյուններում եւ մասնակիցներին էլ բաժին կհանեն այդ սուրբ ջրից եւ օրհնանքից, կմոտենան այս սեղաններին եւ կտրատած մրգերով կհյուրասիրվեն։ Այս ամենը ձեռքի աշխատանք է։ Այս ամենը բերվել եւ պատրաստվել է հենց այս տոնի համար։ Ես նկատեցի, քանի դեռ հյուրերը չեն եկել մեզանից ձախ, այսինքն այս պահին ինձանից աջ կանայք խոհանոցում ճաշատեսակներ են պատրաստվում, որտեղ կարծես թե հյուրերը շատ են լինելու։ Կարող ենք անցնել այն կողմ, նկար անենք, կարծում եմ հետաքրքիր կլինի նաև հետևել այդ ամենին հեռուստադիտողներին։ Այո, իհարկե, քանի որ շատ հյուրեր ենք սպասում, այսօր ողջ օրը կանայք պատրաստում են տարբեր տեսակի համեղ կերակուրներ եւ քաղցրավենիքներ, եւ մենք իհարկե հիմա կմոտենանք եւ կտեսնենք ինչ են անում նրանք։ Այո, գնացինք։ Այստեղ բոլոր մեր ավանդական բալիական կերակրատեսակներն են։ Վաու։ Կարտոֆիլ, հավ, բանջարեղեն, տարբեր ճաշատեսակներ ու բոլորն էլ շատ համեղ։ Արի գնանք խոհանոց, այնտեղ կտեսնենք ինչ ենք պատրաստում։ Սպասիստու։ Ողջույն։ Hello, how are you? Ուրախ ենք տեսնել քեզ մեզ մոտ։ Ես Վարդանն եմ։ Hello, ողջույն սիրելի կանայք։ Մինչ հյուրերը կգան, ես առաջարկում եմ մենք գնանք այն կողմ, այս գեղեցիկ այգում նստենք եւ միասին վայելենք հայկական համեղ սուրճ։ Այո, այո, գնացինք։ Շատ լավ։ You've been dragging my name around town like you got something to prove. We both know these games you're playing are something that you always lose. My mama told me it's just publicity. Keep talking that talk and walking that walk, and maybe one day you'll see that girl in the mirror looking back Եվ at you. մեր սուրճը պատրաստ է հայկական։ Հիմա այստեղ Բալիում մենք մտովի, այսպես վայելելով Royal Armeniայի սուրճը կտեղափոխվենք դեպի Հայաստան։ Ես շաքարով եմ սիրում։ Հա, իհարկե, խնդրեմ։ Yeah. Գիտես, ուզում եմ հարցնել հյուրերից, այսօր հիմնական հյուր են գալու այստեղ հարազատներ, ընկերները, թե առհասարակ մոտակա տարածաշրջանում, ովքեր ցանկանան կարող են մասնակիցը դառնան այսօրվա արարողությանը։
Այսօր հրավիրված են առաջին հերթին իմ ծնողները, նրանց բարեկամները, քույրերն ու եղբայրները։ Օրինակ հայրիկս 8 քույր ու եղբայր ունի։ Wow. 6 եղբայր եւ 2 քույր։ Նրանք բոլորը կլինեն իրենց ընտանիքներով, սակայն իմ տան դռները բաց են եւ ցանկացած մեկը կարող է հյուր գալ։ Իմ հարևաններից սկսած մինչեւ պատահական անցորդ։ Սա սուրբ տոն է եւ բոլորի առաջ իմ տան դռները բաց են։ Ահա։ Իսկ այդ դեպքում ասա ինձ դու ամուսնացած ես թե ոչ եւ առասարակ քանի տարեկանից են այստեղ հիմնականում երիտասարդները ամուսնանում։ Ես դեռ ամուսնացած չեմ։ Ես 32 տարեկան եմ։ How old are you? No, I'm not married. Ես ամուսնացած չեմ, տարիքային հաստատ ավելի մեծ է։ Հասկացա, ես պատրաստվում եմ ամուսնանալ եւ այսօր հրավիրել եմ նաեւ իմ հարսնացուին ու նրա հարազատներին։ Իսկ մեզ մոտ Բալիում երիտասարդները հիմնականում ամուսնանում են 25-ից 26 տարեկանում։ Ամենաշատը 28 կամ 29 տարեկանում։ Դա տղամարդիկ, իսկ կանայք ավելի շուտ են ամուսնանում։ Երևի ավագ դպրոցից հետո կամ համալսարանից հետո, եթե սովորում են։ Բայց ինչպես հասկանում ես, դա էլ է շատ անհատական։ Ինչպես ստացվի։ Իսկ Բալիում առասարակ հիմնական շահույթը իհարկե գալիս է տուրիստներից, չէ՞, այստեղ շատ են տուրիստները, զբոսաշրջիկները, որոնք այցելում են Բալի եւ կարծես թե տեղի բնակիչների հիմնական գումար աշխատելու միջոցը զբոսաշրջիկներն են։ Այո, միանշանակ, զբոսաշրջությունը Բալիում ամենաշահութաբեր ոլորտն է։ Հենց զբոսաշրջիկների հոսքն է, որ մի շարք ոլորտների շարժիչն է։ Հյուրանոցներ, սրճարաններ, ռեստորաններ, հուշանվերների խանութներ, ամեն ինչ աշխատում է զբոսաշրջիկների համար եւ այդ վայրերում հարյուրավոր, հազարավոր մարդիկ են աշխատում։ Սակայն չպետք է մոռանանք նաեւ, որ մեզ մոտ գյուղատնտեսությունը եւս շահութաբեր է։ Մենք հսկայական պլանտացիաներ ունենք, սուրճի եւ բրնձի։ Հետո մեր կլիման իսկական պարգև է մեզ համար։ Մեզ մոտ ամեն ինչ աճում է տարին 12 ամիս։ Մենք կարող ենք զբոսաշրջիկներ ընդունել տարին 12 ամիս։ Սա իսկական դրախտ է։ Եթե ուզում ես եւ կարող ես աշխատել, դու իսկապես կարող ես հաջողության հասնել։ Լավ, երևի թե այլևս չշարունակենք զրուցել, որովհետև գիտեմ շատ զբաղված ես, ուստի սպասենք հյուրերը շատ շուտով արդեն կլինեն այստեղ տանը եւ մենք կտեսնենք ինչ արարողություն է, ինչպես է այդ արարողությունը անցնելու այսօր այս հրաշք մարդկանց տանը։ Արդեն երաժիշտներն են նույնիսկ տեղում, բոլորը եկել են։ Այո, երաժիշտները առաջինն են գալիս, որ հյուրերին երաժշտությամբ դիմավորեն։ Բայց ես հիմա պետք է խանութ գնամ։ Մի քանի բան պետք է գնամ։ Ես կարող եմ քեզ հետ գալ։ Այո, իհարկե։ Շատ լավ, ուրեմն գնանք արագ խանութ եւ վերադառնանք տուն, դիմավորենք արդեն հյուրերին։ Գնանք։ Գնանք։ Okay։ Բալի կղզում խանութները ամենուր են եւ այն ամենը, ինչ այդ խանութներում վաճառվում է, բավական մատչելի է։ Ինչ են գնում։ Սա մեզ անհրաժեշտ է աղցանի համար։ Ահա, սա ինչ է։ What is it? Tropical fruits։ Տրոպիկական մրգերի ջրեր են։ Սրանից միայն Բալիում կա։ Ահա, շատ լավ։ Գնանք, բայց ես եմ վճարում։ Բավական է, դու ինձ այսօր հյուրընկալել ես, այնպես որ վճարում անում եմ ես։ Գնացինք։ Կասեք, ես վճարումը կարող եմ անել American Express քարտով։ Այո, կարող եք։ Thank you։ Շնորհակալություն։ Դե նույնիսկ այստեղ Բալիում վճարումը կատարեցի American Express քարտով եւ հավաքեցի միավորներ, որոնք էլ երբ վերադառնամ Հայաստան կփոխարինեմ հրաշալի նվերներով։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս յուրաքանչյուրին վճարումներ կատարել միմիայն այս քարտով American Express-ով։ Դե գնանք հյուրերը վստահ եմ եկան արդեն ու բոլորը մեզ են սպասում։ Thank you։ Արարողությունը արդեն սկսվում է։ Հնչում է մեղմ ու հանգիստ երաժշտություն, որը կարծես ինչ-որ մոգական ազդեցություն է թողնում։ Գեղեցիկ տոնական հագուստներով գեղեցկուհիները կարծես փերիներ լինեն, որ նվագում են ինչ-որ տարօրինակ երաժշտական գործիքների վրա։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է ու անսովոր,
բայց միևնույն ժամանակ շատ հետաքրքիր ու գրավիչ։ Սա հատուկ ձեզ համար է։ Շնորհակալ եմ շատ։ Կասեք, սա ինչ է։ Սա մեր ավանդական թխվածքն է։ Սա տալիս ենք բոլորին, ով գալիս է մասնակցելու տոնակատարությանը։ Սա նրա համար է, որ քաղցած չլինեն հյուրերը եւ հաճույքով մասնակցեն ծիսակատարությանը։ Ողջ ընթացքում հնչում է աղոթքի ձայնը։ Փոքրիկ աղոթագիրքը ձեռքին նստած այս տղամարդու հետ աղոթում են նաև ներկաները։ Ծաղիկներով եւ մրգերով զամբյուղների վրա, ինչպես նաև այգու զարդարանքի բոլոր անկյուններում դնում են ծխացող փայտիկներ։ Մեզ համար դրանք անուշաբույր փայտիկներ են, սակայն ինձ բացատրեցին, որ այստեղ դա բոլորովին բույրի համար չեն դնում։ Այսպես բալեացիները հերու են քշում չար ոգիներին։ Առհասարակ չար ոգիներին հերու վանելը արարողության կարևոր մասն է։ Այստեղ ողջ ընթացքում աղոթքի հետ միասին հնչում է մեղմ երաժշտությունն ու զանգերի ձայները։ Սա անհավանական կոլորիտ է։ Ողջ ընթացքում ես մտածում էի, թե ինչ ուրախ եմ այստեղ գտնվելու համար եւ ինչ ուրախ եմ, որ կարող եմ այդ ամենը ցույց տալ իմ սիրելի հեռուստադիտողին։ Արդեն պատրաստում են ծիսակատարության անհրաժեշտ պարագաները։ Բոլորը սպասում են, թե երբ է ժամանելու ծիսակատարությունն իրականացնող կինը։ Եվ ահա նա այստեղ է, եւ նրան ուղեկցում են դեպի իր համար պատրաստված բեմանման վայրը։ Բոլորը արդեն պատրաստ են, ամեն մեկը ունի իր դերը այս արարողության ժամանակ։ Կասես, որ խնդրեմ, ինչ է այս պահին այստեղ տեղի ունենում։ Այստեղ պատրաստ դնում են այն ամենն, ինչ պետք է գալու արարողության ժամանակ։ Այս ծաղիկները եւ տերևները, բոլոր այս փոքրիկ իրերը ինչ-որ բան են խորհրդանշում։ Այս ամենի օգնությամբ աղոթքի ընթացքում մաքրվելու են մարդկանց հոգիները, իսկ զանգերի ձայնը հեռու է վանելու չար հոգիներին։ Արդեն սկսվում է բուն արարողությունը։ Այն ամենը, ինչ ես հիմա տեսնում եմ, շատ գեղեցիկ է, մոգական, բայց նաև անհասկանալի ինձ համար։ Աղոթող կինը մատներով գեղեցիկ ու շատ արհեստավար շարժումներ է անում, եւ ամեն շարժումը ինչ-որ բան է նշանակում։ Նա վերցնում է ծաղիկների թերթիկները ու կարծես ամեն թերթիկին ինչ-որ բան շշնջում։ Նրա ձայնն ու մատների շարժումները հիպնոսացնում են ու պրոցեսին հետևելը դառնում է շատ ավելի հետաքրքիր։ Ծիսակատարության թագուհին, այսինքն հարգարժան տիկինը, իսկապես ամենագրավիչն էր։ Թվում էր, թե կարելի է ժամերով նայել, թե ինչ զարմանալի ճկունությամբ եւ նրբությամբ են աղոթում մատներով։ Եվ շատ ափսոսում ես, որ ոչինչ հասկանալ չես կարող։ Արարողությունը իսկապես բավականին երկար էր տևում, սակայն ամեն ինչ այնքան հետաքրքիր էր, որ ժամանակը պարզապես թռնում էր։ Ներկա գտնվող կանայք աղոթելով անցնում են այգու, ինչպես նաև տան յուրաքանչյուր անկյունով եւ աղոթած ջուրը ցողում պատերին, ծառերի վրա, բաց չթողնելով տան եւ ոչ մի անկյուն։ Այնուհետև անցնում են սկուտեղներով եւ զամբյուղներով կանայք։ Նրանք այս զամբյուղներում տարբեր իրեր են տանում, որոնց իմաստն ու նշանակությունը ինձ ոչ ոք չբացատրեց։ Հիմնականում նրանք ասում են, որ ամեն ազգ ունի իր փոքրիկ գաղտնիքները, որ ամեն կրոն ունի իր սովորույթները։ Շատ բաների մասին էլ իրենց ոչ ոք չի էլ պատմել։ Պարզապես դա նրանց կյանքի մի մասն է։ Դրա մասին չեն էլ պատմում, պարզապես ապրում են այդ անհավանական եւ զարմանահրաշ աշխարհում։ Մաշտոցի 45 հենց այդ հասցեում է գտնվում իմ տուրիստական գործակալությունը Վարդան Travel-ը, ավիատոմսեր եւ տուր փաթեթներ դեպի աշխարհի յուրաքանչյուր երկիր։ Սիրելի հեռուստադիտողներ, չմոռանաք միանալ նաեւ իմ խմբային ճանապարհորդություններին եւ ինձ հետ մեկնել դեպի Արևմտյան Հայաստան, Երուսաղեմ, Թայլանդ, Վիետնամ, Կուբա, մի խոսքով երկրները շատ են։ Հետևեք նաեւ իմ Facebook-յան եւ Instagram-յան էջերին եւ եղեք ինֆորմացված բոլոր խմբային ճանապարհորդությունների մասին։ Հասցեն Մաշտոցի 45 այցելեք եւ ճանապարհորդեք ինձ հետ միասին։
Դե իսկ արարողության իհարկե վերջում բոլոր ներկա գտնվող հյուրերին հյուրասիրում են։ Տեսեք ինչքան մեծ տեսականի կա այստեղ եւ հավ, եւ ձուկ, եւ բանջարեղեն, ազգային ուտելիքներ եւ ամենակարևորը իհարկե բրինձ։ Առանց բրինձ այստեղ Ինդոնեզիայում ուղղակի կյանքը պատկերացնել դժվար է։ Բրինձը իրենց համար առօրյա ուտելիք է, ինչպես մեզ մոտ հացը։ Այնպես որ ինչպես տեսնում եք, այս կողմում քաղցրավենիքն է ավելի շուտ միրգը, իսկ այս կողմում արդեն համեղ ինդոնեզիական ճաշատեսակներ։ Իդեպ սա ափսեներ են որպես ծառայում, ահա այսպես, թուղթը դրվում է մեջը, և սկզբում իհարկե բրինձ։ Այո, սկզբում միշտ բրինձն է մեզ մոտ, այն կարտոֆիլով է։ Այս կողմում բրինձը կարտոֆիլով է, իսկ այն կողմում արդեն ուղղակի բրինձ։ Սա ինչ է։ Peanut bean։ Peanut bean։ Peanut bean, ահա։ Որ բանջարեղեն է, ինչպես նաև հավ։ Խորհուրդ կտամ այս սոուսը, կծու է, հրաշալի համ ունի։ Լավ, ես քանի որ կծու սիրում եմ, սա իհարկե կարելի է բրնձի հետ ուտել։ Ահա, նորից ինչ-որ ճաշատեսակներ են բերում։ Սա ինչ է։ Սա ապուր է։ Սա պինակ է, սև լոբով և կոճապղպեղով։ Այս պինակը միայն Բալիում են պատրաստում, շատ համեղ է։ Դե ուրեմն ես մի փոքր կխնդրեմ ինձ եւս փորձելու համար, ահա։ Ահա։ Thank you. Բալիի խոհանոցն իսկապես շատ համեղ է։ Բոլորը մոտենում են ու վերցնում իրենց բաժինը։ Լավ, այս կողմում եւս բանջարեղեն է, հավ սածու եւ նորից հավ փայտիկի վրա։ Ահա։ Ես կարծում եմ այսքանը բավական է, այնքան համեղ ճաշատեսակներ կան, լավ, սա եւս փորձեմ։ Եվ ուզում եմ ուշադրություն դարձնեք, ինչ գեղեցիկ է ամեն ինչ, ինչպես հենց ինքը Բալին, ամեն ինչ գունեղ եւ վստահ եմ շատ համեղ։ Դե որպեսզի ամեն բան լինի էլ ավելի համեղ, իհարկե ես կավելացնեմ Royal Armenia-ի սև աղացած պղպեղը։ Շատ համեղ է բրինձը այս սոուսով, որ իհարկե կծու էր, բայց ես կծու սիրում եմ։ Ամեն բան շատ համեղ է, վստահ եմ։ Առասարակ այստեղ Բալիում խոհանոցը շատ համեղ է։ Փորձեմ նաև հավը։ Ինչ-որ նաև քաղցր համեմունք կա, որտեղ շատ համեղ է և մի քիչ քաղցր, բայց շատ համեղ է։ Երբ ամեն ինչ արդեն ավարտվեց և այլևս դիպտայի տունը Աստծո օրհնության և պաշտպանության տակ է, ժամանակն է քաղցած հյուրերին հրավիրելու հյուրասիրության։ Բալի խոհանոցը իսկապես շատ համեղ է։ Բոլորը մոտենում են ու վերցնում իրենց բաժինը։ Հետո խմբերով տեղավորվում տան կամ այգու որևէ մասում ու միասին զրուցելով ուտում։ Ինչ շատ դուր եկավ բալիացիների հոգատարությունը մեկը մյուսի նկատմամբ։ Ահա այսպիսին էր իմ օրը Բալի կղզում։ Դե շատ շնորհակալ եմ քեզ։ Անչափ հետաքրքիր էր տեսնել այս ամենը, շնորհակալություն նաև որ համեղ նաև ճաշատեսակներ եք պատրաստել, որն էլ համտեսեցի, այնպես որ ես շարունակեմ իմ ճանապարհորդությունը այստեղ Բալիում, իսկ քեզ եւ քո ընտանիքին եւս մեկ անգամ խորին շնորհակալություն։
Thank you. Շնորհակալ եմ, որ այցելեցիր իմ ընտանիք ու մասնակցեցիր իմ արարողությանը։ Շատ ուրախ եմ, որ հյուր եղար իմ տանը եւ հուսով եմ, էլի կգաս։ Երբ էլ որ լինես Բալիում, իմ տան դռները միշտ բաց են քեզ համար եւ կարող ես մնալ ինձ մոտ ինչքան ուզում ես։ Շնորհակալ եմ շատ։ Հյուրերը քեզ են սպասում, դու գնա, ես արդեն Հաջողություն։ ճանապարհությունս։ Bye bye. Thank you. Դե սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը հետաքրքիր էր, վստահ եմ, հետևել, սպասում եմ իմ Instagram-յան եւ Facebook-յան էջերին ձեր կարծիքները։ Իսկ մենք անպայման ձեզ հետ միասին կհանդիպենք ATV եթերում։ Առայժմ